ես իրականում դրական եմ գնահատում, թե ինքը Եվրանեստի սեսիայի կայացումը, այդ լիակումարի արդյունքները բարձր եմ գնահատում, ինչու այդ մասին կխոսեմ մեր գործընկերները, և նաև համարում եմ շատ ճիշտ և արդարացված մեր պատվիրակության մասնակցությունը այդ միջոցառմանը, ադրբեջանական պատվիրակությունը բավականին կոնստրուկտիվ դրամատրված լինելով, համաձայն ենք բոլոր մասնաժողովներում ներառված առաջարկություններին և բանաձևերը ստացան նորմալ ընդունելի տեսք։ Նույն օրը կայացավ նաև բյուրոյի անդամների հանդիպումը նախագահ Ալիևի հետ իր քաղաքից բավականին հեռու գտնվող նստավայրում, որտեղ չկար մամուլ, չկար բացի այդ հանդիպման մասնակիցներից և ոչ ոք, և նախագահ Ալիևը հավանաբար պարտավորված չէր հիշելու Լեռնային Ղարաբաղի գոյության մասին, այսինքն ոչ կոնֆլիկտը հիշատակվեց, ոչ Լեռնային Ղարաբաղի հանրապետություն կամ Լեռնային Ղարաբաղ բառակապակցությունը որևէ ձևով խոշորացվեց։ Մյուս օրը սակայն նստաշրջանում արդեն իր բացման խոսքը ասելիս, այսինքն ողջույնի խոսքի հիշատակով, նախագահ Ալիևը երկարաշունչ մի ժամանոց իր ճառի մեջ այնքան ագրեսիվ, անընդունելիորեն հակահայկական շեշտադրումներ դրեց, անվանելով հայկական կողմին ֆաշիստ, խոսելով բղծված գերեզմաններից, օկուպացիայից և այլից, այնպիսի արտահայտություններով, այնպիսի շեշտադրումներով, որոնք մինչև հիմա չեն էլ հնչել, պետք է անկեղծ ասել, և դա սառցնցուղ էր ամբողջ Եվրոնեստի համար։ Շատ վատ տպավորություն թողեց այդ ելույթը Եվրոնեստի, եվրոպական բաղադրիչի պատգամավորների համար, որոնք ընդմիջմանը մոտենում ու մեզ ասում էին, որ ցնցված են, չէին սպասում և ընդունելի չէր, անկեղծելու համար որոշ ադրբեջանական պատգամավորները մոտեցան մեզ ներողություն խնդրելու համար այդ վարկի, իհարկե մենք իրենց անունները չենք դա հասկանալի պատճառներով, սակայն բնականաբար հայկական պատվիրակությունը չէր կարող լուր մնալ, և մենք անմիջապես դեռ ելույթի ընթացքում նախապատրաստեցինք հայտարարության տեքստ, որին կցեցինք ժամանակին Եվրանեստում տարածված որոշ նյութեր, որոնք նախատեսում են, կանխատեսում են, ինչ կարող է պատահել Բաքվում, և ապացուցվեց, որ դա պատահեց։ Նույնիսկ Ալիևի այդ տեսակի ելույթը ոգևորիչ չդարձավ, շատ էլ ոգևորիչ չդարձավ իր պատգամավորների համար, որովհետև դրանից հետո աշխատանքը շարունակվեց բավականին կոնստրուկտիվ ոճով։ Մենք համարում ենք, որ գնալը անպայման պետք էր, որովհետև նախագահ Ալիևը միգուցե չցանկանալով դա այնպիսի հարված հասցրեց իր երկրի քաղաքական իմիջին, որը մենք որքան էլ ձգտեինք, դժվարանալու ենք հաջողել անել։ Անգամ Միլի Մեջլիսում Ալիևի գահի տեղադրումը, որը մի քանի հարկով ավելի բարձր էր, քան ոչ միայն շարքային պատգամավորների, այլ նաև իրենց Միլի Մեջլիսի խոսնակի գահից, ակնհայտորեն խոսում էր, որ մենք գործ ունենք բացահայտ սուլթանատի հետ, որտեղ թերադրում է մեկ մարդ, և այո համաձայն եմ իմ գործընկերոջ հետ, որ ադրբեջանական պատվիրակության անդամները, շարքային քաղաքացիները ուղղակիորեն և ընդհանրապես քաղաքական էլիտան ուղղակիորեն պատանդ է մեկ մարդու կլանի կամքի, մեկ մարդու ապա, այսպես ասեմ, հա, սեփական ժողովրդին մոլորեցնելու ծրագրերին, և շարունակելով, և ուղղակիորեն պետական քարոշչությունը միտված էր սպասարկելու այդ մեկ մարդու, կլանի շահերը, ազատ թիվի հեռուստահանգերություն կար, որտեղ օրվա մեջ մի քանի ժամերով հայերենով, մաքուր հայերենով լրատվական հաղորդումներ էին հերարձակվում, որոնք կարոզում էին բացարձակ միանշանակ հայատյացություն, ատելություն և ուղղակիորեն փաստերի բացարձակ թեղադրում։ Մեր ներկայությամբ ելույթ ունեցավ Եվրանեստում Եվրամիության ընդլայնման հարցերով, հարևանության ընդլայնման հարցերով հանձնակատար Շտեֆան Ֆյուլեն, որը մեր ներկայությամբ ասեց, որ իրենց համար բացարձակապես անթույլատրելի է տեսակետը
ԵԱՀԿ Մինսկի խմբում Ֆրանսիայի մանդատը Եվրամիության մանդատով փոխարինելուն նույն օր արդեն երեկոյան ժամին տվյալ Ազատ TV հեռուստաընկերությունը հայերենով հերարձակեց, որ այսօր Եվրանեստում Ստեփան Փյուլեն հայտարարեց, որ միանշանակ անդրաժեշտ է եւ նպատակահարմար է Մինսկի խմբի մանդատում Ֆրանսիայի մանդատը ԵՄ-ի մանդատով փոխարինելու։ Այսինքն ուղղակիորեն տարվում է պրոպագանդա, հայատյաց քաղաքականություն։ Մենք նույնիսկ բանակցել ենք, որպեսզի կարողանան եւ շատ ոչ դյուրի բանակցության արդյունքում, որպեսզի մեր պատվիրակությունը, որտեղ չկա նախագահի խոսքի պատասխանելու ձևաչափը չկա, ուղերձ է, եւ իքը օգտագործեց ուղերձ է, պարզել, որ պիտի օգտագործեր իշա, ասենք թե իր արժեքների, բայց մենք կարողացանք այն ամենայնիվ ընտրել, ոչ թե պոկել, շատ դժվարությամբ պոկել եւ կարողանալ քաղաքական հանձնաժողովի զեկույցի ձևաչափում տալ պատասխան, որը կարծում եմ, որ դա համարժեք պատասխան է։ Նաեւ հաջողություն եմ ես նաեւ դիտում այն, որ առաջիկա ընտրություններին մենք ունենանք նաեւ դիտորդական առաքելությունը, որտեղ նաեւ Եվրոպարլամենտի սոցիալիստական, սոցիալիստների խմբակցության անդամներ նաեւ իբրև դիտորդներ կլինեն Հայաստանում։ Եվ շատ հաճախ, գիտեք, միգուցե Ադրբեջանի խնդիրն ամեն անգամ ես քաղաքական ձևաչափում, որտեղ լուրջ քաղաքական խնդիրներ կան, հեռանկարային խնդիրներ, այսպես պաստորել իրենց շահեկան վեկտորով, բայց այն ամենալիվ ես կարծում եմ, որ սա այն միջազգային քաղաքական հարթակն է, որը մենք կարող ենք հմտորեն, դիվանագիտորեն իշխան Հայաստանի քաղաքական հեռանկարի ներկայացնել բանաձևեր եւ ընդունել որոշումներ կամ զարգացման ուղղություններ, որոնք միայն պետք է նպաստեն Հայաստանի ժողովրդավարացմանը։ Էներգետիկ անվտանգության հանձնաժողովում եւ բավականին լուր պայքար էր գնում այս ամիսների ընթացքում նախ առաջինը դնել հայկական ատոմակայանի փակման հարցը, ինչը նրանք փորձեցին անել Ստրասբուրգյան նիստում ձախողված փաստաթղթի տարբերակում, բարեբախտաբար ինչպես նշվեց, ոչ մի փաստաթուղթ չընդունվեց եւ նաեւ այդ խնդիրը մնաց բաց, բայց մեր համարջանքերով խնդրին տրվեց շատ ավելի լուրջ լուծում, քան պետք էր։ Նախ, այսինքն ոչ միայն զեկույցում հայտնվեց հայկական ատոմակայանի անհապաղ փակման պահանջ, այլ ճիշտ հակառակը, զեկույցում հայտնվեց ողջույնի խոսքեր Հայաստանի հասցեին, հետևելու նրան ատոմակայանի ստրես տեսավորման հարցում։ Կազմակերպությունների ներկայացուցիչներ, որոնք սկսեցին մեղադրել իրենց, իսկ ադրբեջանական իշխանությունը այնպիսի մարդու իրավունքների, այնպիսի մարդու իրավունքների եւ ազատությունների ոտնահարումների մեջ, որ դա վերածվեց պարզապես ճակատամարտի։ Եվ այս առումով մենք նպատակահարմար գտանք, որ Արտակ Զաքարյանը այդ հատվածը, քանի որ շատ կարևոր է եւ հետաքրքիր է լինելու մեր մամուլի լուսաբանման համար, ներկայացնի առանձին, որպեսզի մենք այստեղ այլապես մենք այստեղ կխոսենք շատ ավելի, եւ դա արդեն մամուլի ասուլիսից կվերածվեր մեկ այլ միջոցառման կոնֆերանսի։ Դա վերին աստիճանի հետաքրքիր է, որովհետեւ հաստատում է, որ ադրբեջանական հասարակությունը ապրում է բոլորովին ուրիշ ներձերով ու հույզերով, քան համաշխարհային մարդությանը փորձում են ցույց տալ ադրբեջանական իշխողները։ Ես ինձ մի պարզ բան բերեմ, օրինակ, առանձնահատկություն իմ աչքին զառնեց Հայաստանում ոչ մի ուրիշ երկրում ես նման բան չեմ տեսել, ոչ մի ուրիշ երկրում։ Բոլոր ադրբեջանական շենքերի, պետական հիմնարկների ներքին ֆոյեների, դահլիճների եւ այլնի պատերը զարդարված են ադրբեջանի քարտեզով։ Սա կոմպլեքսավորված կամ կոմպլեքսավորվող հասարակության հատկանիշ է, ամենտեղ հսկայական ադրբեջանի քարտեզներ, որտեղ բնականը պատկերացնում չէ իրենց արևմտյան սահմանը, Ղարաբաղը, մեջը եւ այլն, այսինքն նրանց համար այդ քարտեզի պատկերացումը, մեծ ադրբեջանի պատկերացումը այնքան խորը հոգեկան վերք են փորձում դարձնել իշխանությունները, որ անընդհատ այդ քարտեզով հիշեցնում են այն, ինչ որ այդ ժողովուրդ ուզում է մոռանա, որովհետեւ երբ հետները խոսում ես, ասում ես՝ լավ, հեռու մենք այստեղից շատ հեռու, հարյուրավոր կիլոմետրներ ընդեղ եկած հայկական լեռներ են, այդքան ձեր ազգային շահերն են ու պատասխան շատերը չունեն։ Եվ եթե դուք օրինակ նայեք ադրբեջանական դրամները, կոպեկից սկսած, որ այդպես էլ կոչվում է կոպեկ,
մինչև ամենախոշոր դրամը, բոլորի վրա Ադրբեջանի քարտեզը պատկերված է, սա հոգեվիճակի մասին է խոսում։